միջազգային հենց մեր սպորտի գերնպատակն է իրան հասցնել օլիմպիկ սպորտի, մի քանի երկրներ իրան ընդունել են, շատերն են ասում, որ «Վա, ես ինչ ասա, խաղալիք է» եւ այլն, բայց հավատացեք, ես մարզում եմ շատերին, ինքը կարատեի նման նույնիսկ, նման, չեմ ասում նույն, բայց նման, այսինքն ոտքի թաթից մինչև ձեռքի այդ ուժը հասցնելն ու կրակել է այդ գնդակը, կամ ամեն մի շարժումը, ռեակցիան, կտրուկությունը, արագությունը, երկրաչափական այդ պատկերացումը, թե ինչ անկյան տակ, ոնց խփես, ինչ արագությամբ խփես, խափես դանդաղ գլորես, ինքը շատ սպորտային է, առաջին անգամ փորձեցի 2011 թվականին խաղալ, դուրս շատ եկավ, հետո Մոսկվայում ծանոթացա ֆեդերացիայի ժողովրդի հետ, ամեն չորեքշաբթի, երկուշաբթի մրցումներ էին անցկացնում, հենց այս փաբային մթնոլորտում, ու մեծ մաստեր սերիաներ, մեծ competition-ներ, իրանց հետ ընկերացա, իրանց հետ մասնակցեցի Մոսկվայի լիգային, նույնիսկ հաղթեցինք երկրորդ տեղը մեր թիմով, ու այդպես սկսեց իմ սերը այս սպորտի հանդեպ։ Հայաստան բերեցի մեկ հատ սեղան ինձ հետ, Մոսկվայից գնացի եւ բերեցի 2013-ի վերջերին, ու այդ օրվանից մնացի այստեղ ու զարգացրեցի այս սպորտը, բերեցինք հետո մոտ 12 սեղան, հետո եւ ավել։ 2018 թվականին օֆիցիալ գրանցեցինք ֆեդերացիան եւ սկսեցինք արդեն միջազգային ֆեդերացիա մեզ ճանաչեցին որպես անդամ, այո, ու սկսեցինք մեր գործունեությունը, արել ենք մոտ 3 լավ մեծ մրցաշար 16, 17 եւ 18 թվականներին, հետո արդեն եկան այս դժվար տարիները վերջի, ու մի պահ սենց դադարել ենք, բայց այդ ընթացքում լիքը աշխատանք ենք կատարել, որ հիմա նոր թափով առաջ գնանք, մեր սպորտի նախարարության հետ ենք լավ կապերի մեջ եւ օլիմպիկ կոմիտեի հետ, շուտով հույսով եմ, հույսով չեմ, վստահ եմ, մեզ հյուր կգա միջազգային ֆեդերացիայի նախագահ Ֆարիդ Լունասը, ու կկնքենք հուշագիր օլիմպիկ կոմիտեի, սպորտի նախարարության, մեր եւ իրենց միջև, կհիմնենք նոր դպրոցներ մարզերում, 3-4 մարզերում նպատակ կա դպրոցներ ստեղծել, ինչ սկսել ենք, դա մեր նպատակն է, հաշվանդամ մարդկանց ներգրավելու հատուկ սեղաններ կան, որ այդ սայլակով հարմարեցված, սայլակով հարմար է, մենք էլ հարգիտուրք որպես աթորներ էինք դնում ու նստում էինք իրանց հետ, նստած էինք խաղում, անպայման ուզում ենք իրանք միանան մեզ, հիմա աշխատում ենք այն ուղղությամբ, որ ձեռք բերենք նոր սեղաններ իրենց համար ու նվիրաբերենք ռեաբիլիտացիոն կենտրոնին, պարաօլիմպիկ այդ մարզադահլիճներում դնենք ու անպայման իրենց բերենք մեր սպորտ։ Այս հարթակում ամենահետաքրքիր ընկերների հետ ես ծանոթանում նոր, սովորաբար պետք է ինչ-որ առիթ լինի, իսկ այստեղ ուղղակի խաղը քեզ ընկերացնում է ցանկացած մեկի հետ, թե աղջիկ, թե տղա, թե մեծ, թե երիտասարդ, ու հենց նույն այդ ընկերության ձգտումն է, որ ֆիզիկոսից մինչև ռեստորատոր մարդկանց ես հանդիպում, կամ ուղղակի նկարիչ, կամ երաժիշտ, ու տարբեր օտար երկրացիների հետ շփվում, ընկերանում ես ու կապը հենց պինդա մնում, որ մենք միշտ հանդիպում ենք այդ սպորտում, Facebook-ում շփվում ենք ու անպայման սպասում ենք հաջորդ մրցաշարին, ու կարելի ասել ամենալավ ընկերները ստեղ են այս պահին, այս սպորտի մեջ։ Տեսեք, մազում գեր մարդ է, կամ 12 տարեկան փոքր երեխան, կա ու այդ 100 մետր դաշտում այդքան չկարնա վազի, բայց այստեղ ինքը իր հմտությունները շատ լավ զարգացնի, ու նորից եմ կրկնում, ինքը սպորտային է, ինքը նենց ֆիզիկական լուրջ ուժա պահանջում, արագության, մկանային եւ օրինակ, չգիտեմ, պլաստիկության, հա, ձեռքը տեմպես շարժես, ոտից ուժը գա, կամ ուսը տեմպես թեքես, որ ձեռքը շատ լավ խփի, դա ամեն ինչը սկսած են տայչից, մեդիտացիայից, մինչեւ չգիտեմ, կարատեի հարված նման է, շատ այսպես ասած շարժումներ սպորտում են, որ ինձ համար ինքը կոնկրետ սպորտ է, հիմա գեր նպատակն է, որ դա ապացուցենք ամբողջ աշխարհին, լիքը երկրներ արդեն իսկ ընդունել են, հիմա ոնց որ մենք էլ ենք ճիշտ քայլերով հասնում այդ կետին, որտեղ որ Հայաստանը կճանաչի իրան որպես օլիմպիկ
այսպես ասած, սպորտ։ Ու շուտով հուսամ ամբողջ աշխարհը կճանաչի, քանի որ ինքը շատ մեծ ներգրավվածություն ունի ամբողջ մոլորակով։